Սելի գործընկերներ, ես չեմ հասկանում ինչու է ձեր զայրույթը կամ եթե կուզեք մունաթը ուղված մեր դեմ։ Իրավիճակը շատ պարոն Հակոբյան, խնդրում եմ սայնց հետո իմ խոսելու ժամանակ տեղի չխոսել։ Ես ձեզ զգուշացնում եմ, որ դուք իրավունք չունեք խոսել, պարոն Հակոբյան, խնդրում եմ մի ընդհատ։ Սիրելի գործընկերներ, իրավիճակը շատ պարզ է, հաշվի առնելով, որ այո, առանց մեծամասնության ընտրության չի կարող ընդդիմության ներկայացուցիչը ընտրվել, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը որոշել է ապահովել այն մինիմալ շեմը քվեների, որպեսզի ընդդիմության թեկնածուն ընտրվի, որովհետև բոլորս ընդունում ենք, որ այդ տեղը պատկանում է ընդդիմությանը, եւ այստեղ բացարձակ կապ չունի դա Իշխան Սեհաթելյան, եթե ցանկացած այլ անձ ընդդիմությունից, մենք առանց քննարկելու պատրաստ ենք ընտրել։ Բայց իրավիճակն այն է, որ արդեն երկրորդ անգամ պարոն Սեհաթելյանը չի ընտրվում։ Նկարիք ես բացատրել մեր մեղքը որն է։ Մենք նաեւ հաշվի ենք առել այն փաստը, որ ձեր Հայաստան խմբակցությունից մեկ անձ բացակայում է, նույնիսկ դա հաշվի առնելով մեկ ձայն ավել ենք ապահովել։ Բայց առաջին անգամ պարոն Սեհաթելյանը ստացել է մեկ անվավերքվե, երկրորդ անգամ 5։ Հիմա խնդիրը որն է, մենք ինչ մեղք ունենք, կարող ենք մեզ բացատրել։ Մենք նաև լուսման ճանապարհներ ենք առաջարկում, ճանապարհ համար 1, դուք մի մասնակցեք, մենք մասնակցենք, ճանապարհ համար 2։ Եկեք քաղաքական դիրքորոշում արտահայտեք, ասեք սիրելի կամ ոչ սիրելի, լավ, հարգելի քաղաքացիական պայմանագիր, ապահովեք ավելի շատ քվեներ, քանի որ մենք այնքան էլ վստահ չենք, չեմ ասում մեր խմբակցության, ընդդիմության ընդհանուր բոլոր ներկայացուցիչների քվեարկության վրա, ասեք անեմ, Ժորժ ջան։ Սիրելի գործընկերներ, ես երբեք չէի մտածի, որ այսպիսի բան կասեմ, բայց ես երկու անգամ քվեարկել եմ Իշխան Սեհաթելյանին։ Եթե ես դա կարողացել եմ անել, ուրեմն կարող եք նաև դուք։ Հարգելի Հայաստան խմբակցություն, պատիվ ունեմ խմբակցություն, կոչ եմ անում այս անգամ միասնաբար գնալ և քվարկել Իշխան Սեհաթելյանին, որպեսզի ես ամեն ինչ ավարտվի, անցնենք հաջորդ որակարքային հարցի և հետո ազգային ժողովը նորմալ գործի, թե չէ այսպես ինչքան կարելի է։ Պարոն Նազարյանի հետ համաձայնել, որ սա լուրջ չի։ Լուրջ չի, ազգային ժողովը չի կարողանում անցնել իր բնականոն աշխատանքին այսպիսի բաների պատճառով։ Ու մեկ էլ խնդրում եմ, ձեր մեսիջներում հստակ եղեք։ Մեկ ասում եք, քաղաքացիական պայմանագիր ունի 71 ձեն, կարող է որոշել տալ 71 ձայն։ Հետո ասում եք, ինչ ուզում եք արեք, հետո մունաթ եք գալիս։ Հստակ եսնենք, ուզում եք բան անենք, հա, կրկես է։ Այսինքն այս ամեն ինչը պարոն Սեհաթելյանն է կրկես անվանում։ Խնդրում եմ, հստակեցնել ձեր դիրքորոշումները և կրկին մեր ընդդիմադիր գործընկերներին կոչ եմ անում քվեարկել Իշխան Սեհաթելյանին, որպեսզի նա վերջապես ընտրվի։ Շնորհակալություն։ Լուսինե Բադալյան,